դուք դիտում եք Arm Comedy չքնախ հաղորդումը։ Arm Comedy շլացուցիչ հաղորդման շրջանակներում այսօր նախատեսված է տրամադրել վիտամին B-ի աննախադեպ չափաբաժին։ Դիտեք Arm Comedy բազմասքանչ հաղորդման և իմացեք ամեն ինչ, ամեն ինչ։ Իսկ հիմա ամեն ինչի մասին համառոտ Arm Comedy գեղափունջ անոնսում։ Դեկտեմբերի 1-ից սկսում է անհնազանդություն։ Իսրայելի վարչապետի էպիկական բլթոցը Հիտլերի մասին։ Ինչպես է անցնում ֆիզիկայի ֆակուլտետի գիտաժողովը։ Եվրոպացիները էլի ուզում են ինչ-որ բան ստորագրենք իրանց հետ։ Ժառանգությունում չեն կարողանում ընտրել խմբակցության ղեկավար, որտեվ դե մի հոգի ա ժառանգությունից։ Սահմանադրական բարեփոխմանը ոչ ասելու համար ստեղծվեց նոր դաշինք, որը հենց տենց էլ անվանեցին Նոր Հայաստան։ Իսկ Նոր Հայաստանի բոլոր բնակիչները ինչ են։ Նոր հայեր, այսինքն ինչ որ տեղ կարող է վերջապես իրականանալ իմ ու Նարեկի մանկության երազանքը լինել մեր սիրած Կավենի թիմից։ Հա, բայց մի փոքր լրջանանք, որտեղ չէ իշխանափոխության հարցը դրվում։ Լավ, օքեյ, երբ է իշխանափոխությունը։ Նորաստեղծ դաշինքում համոզված են, սահմանադրական փոփոխությունները պետք է կանխել իշխանափոխությամբ։ Ոստի պայքարը սկսում են մինչև հանրաքվեն։ Նախքան հանրաքվեն շատ տրամաբանական է, որտեվ ահագին ժամանակատար է իշխանափոխությունը։ Դերևի հենց վաղվանից էլ սկսում են, չէ՞, չէ՞։ Նոր Հայաստան ընդդիմադիր շտաբը 3 հայտարարեց, որ դեկտեմբերի 1-ից դուրս են գալու փողոց իշխանափոխությամբ կանխելու սահմանադրական հանրաքվեն։ Բայց ինչի՞ դեկտեմբերի 1-ից, հանրաքվեին ընդամենը 5 օր է տենց մնալու, համել ցուրտ կլինի, ասում են ձմեռը մոտենում է։ Հա, հիմա ամենալավ պահն է, ասում են այս մի շաբաթը լավ տականալու է, հետո արդեն լրիվ ցրտելու է, էլ չեմ ասում, որ գեոմագնիսական դաշտը հեչ բարենպաստ չի լինելու իշխանափոխության համար։ Գուցե ցանկություն կա ուղղակի սառը գլխով, սառը դատողությամբ ամեն ինչ անել, իշխանությունից ինչ են ասում իրենց փոխելու ու այդ անհնազանդությունների մասին։ Նման տիպի մարդկանց հարկավոր է համապատասխան վերաբերվում օրենքի սահմաններով։ Ինչ է, իրավապանները ձեռքները բարձրացած պետք է նստեն, որ մարդկանց անհնազանդության կոչեր անեն և քաշքշուկները սկսպի սեփական ժողովրդի հետ, դա թույլ չենք տալու։ Անհնազանդությունը մի քիչ շատ ընդհանուր ասված, կոնկրետ օրինակ չկա։ Դե օրինակ եթե կինը եկեղեցում 3-ի տեղը 2 անգամ ասում հնազանդեմ, այդ արդեն անհնազանդություն է իշխորտեղ։ Մի քիչ ուրիշ անհնազանդություն է, լավ, լսենք կազմակերպիչներին։ Անհնազանդություն ասելով նկատի ունեն միայն օրինական գործողություններ։ Ոնց, անհնազանդությունը օրինական է։ Չգիտեմ, ով է ասել, որ անհնազանդությունը օրինական է։ Երևի ինչ-որ արմատական ընդդիմությունից ինչ-որ մեկը։ Իրավագիտության դոկտոր պրոֆեսոր, սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանի խմբագրած աշխատությունից։ Անհնազանդության իրավունքը անմիջական ժողովրդաիշխանության ձևերից մեկն է։ Անհարմար պաստացեց ոնց էր։ Խոսելով արմատական ընդդիմությունից, Լևոն Զուրաբյանը ոնց որ այդքան էլ կողմ չեր ընտրված մեթոդին։ Ընտրված արմատական մեթոդին։ Հա, արմատապես դեմ էր։ Հա, արմատախիլ կաներ այդ մեթոդը, եթե կարանար։ Օքեյ, հերիքա։ Արմատական ընդդիմության իրենց թևը կարծում է, որ մոբիլիզացիայի լավագույն առիթը հանրաքվեն է։ Այն պլանը, որ դուք առաջարկում եք, կհաջողվի միայն, եթե ժողովրդին ոտքի հանենք, եթե մենք ուզում ենք այդ խնդիրը կատարենք, ուրեմն հանրաքվեն այսօր կներեք իշխանությունների կողմից մեզ նվիրված լավագույն գործիքն է։ Այսինքն ՀԱԿ-ը չի մասնակցելու անհնազանդություններին։ Չգիտեմ, բայց ամսի 30-ի ցույցին հաստատ մասնակցելու է, կասկած չկա։ Բայց իրանք են կազմակերպում այդ ցույցը, ոնց կարողա չմասնակցեն, որնա դա շեշտելու իմաստը։ Դե ասեցի շեշտեմ։ Հայ ազգային կոնգրեսը միշտ մասնակցել է։ Մասնակցում է եւ մասնակցելու է բոլոր այն զանգվածային միջոցառումներին, որը որ ինքն է կազմակերպել։ Ահագին սկանդալու կլներ, եթե կազմակերպեր ու չմասնակցեր, ինչ ենք սրա վրա կենտրոնանում։ Arm Comedy-ին կենտրոնացել է, կենտրոնանում է եւ կենտրոնանալու է բոլոր այն թեմաների վրա, որոնց մասին խոսում է Arm Comedy-ին իր եթերում։ Լավ, լուր էր տարածվել վերջերս, որ ստեղծվել է թվով արդեն 12-րդ ոչիճակատը Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետի գիտխորհրդում, որտեղ որոշել են դեմ քվարկել սահմանադրությանը։ Չեմ ճակում, ֆիզիկայի ֆակուլտետը ինչ կապ ունի սահմանադրության հետ։ Չգիտեմ։
Շրջանառվեցին լուրեր, թե Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետի գիտխորհուրդը նիստում միաձայն որոշել է ոչ ասել սահմանադրության փոփոխությանը։ Էս ինչ քաղաքականացված ենք մենք, ֆիզիկայի գիտխորհրդի նիստը չպետք է ասենք ատոմների տրոհումը քննարկի կամ գոնե ով քանի կուրսային այս տարի ղեկավարում։ Դե հիմա ձերդ ոնց որ սահմանադրությանն անդրադարձել։ Այդ օրը ֆիզիկայի ոլորտից առանձնապես լուր չկար ոնց որ։ Լսի, բայց զգացիր, որ պարոն Ավակյանը ահագին նմանա մաեստրոին։ Գալուս Ավակյանը։ Դեբիլես Շարլ Ազնավուրին։ Այսօր ֆիզիկայի ֆակուլտետի դեկանն ազատության հետ առանձնազրույցում հաստատեց լուրը, բայց եւ հավելեց։ Գտնում եմ, որ շատ շատերն են գիսում, որ ժամանակավոր է բեն իմաստով, որ ծանր վիճակ սահմանում եւալ եւ այլն, բայց ասել, որ դեմ են արտահայտվել, դա սխալ է։ Ու բոլորն էլ գիտակից մարդիկ են, կգնան ու ճիշտ կհարկեն։ Ճիշտը ձեր կարծիքով այն է։ Իհարկե։ Հիմա այո թե ոչ։ Դե մեր ֆիզիկոս ու Շարլ Ազնավուրի նմանակների մրցույթի հաղթող պարոն Ավակյանը կարծում է, որ ժամանակավոր է, բայց այո, ու ֆիզիկայի ֆակուլտետի գիտխորհրդը համակարծիք է։ Դե պաստորեն, բայց ես այսքան ժամանակ լրիվ ուրիշ ձև էի պատկերացնում ֆիզիկայի ֆակուլտետի գիտխորհրդը։ Հա, առանց Շարլ Ազնավուրի, չէ՞։ Առանց Շարլ Ազնավուրի ու ավելի շատ այդ ֆիզիկոսներով, բանով, մոտավորապես սենց։ Չի, ո՞վ բայց դրա 22-ի վրա սառեցի։ Գիտականորեն ապացուցված է, որ մարդ ավելի արդյունավետ է աշխատում ցածր ջերմաստիճաններում։ Չնայած դու դժվար ես հասկանաս, դու ընդհանրապես գիտությունների տեխնացու ես։ Շալտոն, եթե ես դոկտորականը չեմ պաշտպանել, չի նշանակում, որ պետք է ինձ ձեր առնես։ Բայց լիմոնով թեյ խմեմ։ Լիմոն, իդեպ, երբ լիմոնը շփվում է երացող ջրի հետ, նրա մեջ վիտամին C-ն հավասարվում է 0-ի, բայց եթե նույնիսկ չհավասարվեր, ապա պետք է 7-8 լիմոն ուտեիր, որպեսզի ինչ-որ ազդեցություն ունենար հարբուխի վրա։ Դու որ դժողքում ես այրվելու։ Ես արդեն դժողքում եմ։ 25 աստիճան ով է տեսել։ 14։ 14? Բզինգա։ Քո պատկերացած ԵՊՀ ֆիզիկայի գիտխորհրդը ամերիկյան սերիալ է, հա։ Քիմիայի գիտխորհրդն էլ պատկերացնում եմ, որ ես մետամֆետամինը առավոտից իրիկ ունեփում Նյու Մեքսիկոյի անապատը։ Այդ մեկ ես եմ դաս պատկերացնում։ Ժառանգությունում արդեն մի քանի օր դժվարություններով փորձում են նշանակել խմբակցության նոր ղեկավար։ Բայց ինչի դժվարություններով։ Ժառանգությունում ժառանգությունից մնացել է մենակ Զարուհի Փոստանջանը, ու ինձ թվում է ահագին տրամաբանական կլիներ, եթե հենց ինքը ներ ղեկավար։ Տրամաբանությունն ու բյուրոկրատիան միշտ չի, որ իրար հետ համընկնում են։ Բոլոր ընթացակարգերը պահպանմամբ ներկայացրել եմ այդ գրությունը, եւ պարզվել է, որ այդ գրությունը իր համար հիմնավոր չէ։ Ոնց մայստրոն չի թողնում։ Ոչ այդքան մայստրոն, ինչքան ընթացակարգը ու այն անհարմար պահը, որ խմբակցության մնացած 4 անդամների հետ հարաբերությունները արդեն ոնց ասեմ, ջիգիարազերծված են։ Միայն ցանկությամբ Տիկին Փոստանջանը չի կարող ճանաչել խմբակցության ղեկավար։ Առնվազն ասած Բաբայանը խմբակցության նիստի արձանագրությունը պետք։ Որոշումները պետք է ընդունվեն կոլեգիալ, պետք է լինի նիստ, նիստի նախագահող, նիստի քարտուղար, վերջինների կողմից հաստատված արձանագրության հիման վրա միայն կարող է ճանաչվել խմբակցության ղեկավար։ Հիմա ի՞նչ արձանագրություն չկա։ Ո՞վ պետք է տա այդ արձանագրությունը։ Ո՞վ։ Արձանագրությունը պետք է տրամադրի Թևան Պողոսյանը։ Իսկ Թևան Պողոսյանը ինչի՞ չի գրում նիստին։ Ինչքան ինքս եմ տիրապետում տեղեկություններին, որևէ նիստ տեղի չի ունեցել, թե այլ նիստեր տեղի են ունեցել, որտեղին ես չեմ մասնակցել, քանի որ ցանկացած նիստ լեգիտիմ կարող է լինել, եթե 3 պատգամավոր մասնակցեն, իսկ մեր խմբակցությունը 4-ից է բաղկացած։ Հասկանում ենք, մնացածին հավաքելը հեշտ չէ, բայց սկսենք հենց ձեզանից։ Ինչ է պետք, որ Թևան Պողոսյանը մասնակցի նիստին։ Մի բամբաներկա է, կոնյակա, ուղակի ակնարկեք։ Չի կարելի այդքան նյութապաշտ բաներ ասել։ Քո գործողությունները այնպես ձևավորես ամեն ինչը, որ մարդիկ մեծ ուրախությամբ ներս մտնեն այդ սենյակ, մասնակցեն, քվեարկեն։ Դա ուրեմն ուրախ մտնելորդ գրի մոտդ, ուրեմն գույնզգույն փուչիկներ, ծաղրացուներ ու 2-3 հատ դելֆին։ Բայց դելֆինները մի քիչ ոնց էր դժվար կլինի բերել ազգային ժողով։ Իսկականից պրոբլեմատիկա դելֆինը։ Ուրեմն նիստում ուրախ մտնելորդ ստեղծելու համար ես ու Սերգեյը պատրաստ են գալ վարել այդ նիստը։ Իսկականից մեզ էլ ինչ տակ տակ, մի բամբաներկա է, կոնյակ, քան նյութապաշտ լինես։ Ուղակի փող կամ մայստրոյի հետ սելֆի հնարավորություն։
Այսօր ուզում ենք անդրադառնալ մի փոքր միջազգային լրահոսին։ Բայց իմացաք, պարզվեց հրեաներին ոչնչացնելը Ադոլֆ Հիտլերի միտքը չէր։ Էդ հակասեմիտական բաները չի կարելի տարածել։ Նույնիսկ եթե դա Իսրայելի վարչապետն ասել։ Իսրայելի վարչապետը ասել է, որ հրեաներին ոչնչացնելը Հիտլերի միտքը չէր։ Հա, հա, իրականում ինքը ասում է, որ մեղավորը պաղեստինցիներն էին։ And this attack and others attack. Այս եւ այլ հարձակումները հրեա համայնքի վրա 1920-ին, 21-ին եւ 29-ին հրահարվել են Երուսաղեմի մուֆթի Խաջեմին Էլ-Խուսեյնի կողմից, որին հետագայում փնտրում են Նյուրնբերգի դատավարության համար, որովհետեւ նա ուներ առանցքային դեր վերջնական լուծման հարցում։ Նա թրել է Բերլին։ Հավես չի ասում, որ Հիտլերը չէր ուզում։ Կթողնես մարդը վերջացնի։ Նետանյահուի խոսքը կտրել է կարա համարվի հակասեմիտական քայլ։ Խնդրեմ, վերջացրեք միտքը։ Հիտլեր այն ժամանակ չէր ուզում ոչնչացնել հրեաներին, նա ուզում էր նրանց արտաքսել։ Բա մի հուրի փերի էր Հիտլերը մինչև այդ չար մուֆթի հետ հանդիպելը։ Սպասի, մի ընդհատի, հա Բիբին։ Բիբի։ Հա, նեղ ընտանեկան կրուգում իրան ասում են Բիբի Նետանյահու կամ Ջաստին Բիբի, բայց դա մի անգամ էր եղել, մոռացանք այդ պատմությունը։ Օկեյ, եկավ այդ պաղեստինցի հոգևորականը Հիտլերի մոտ ու ինչ ասեց։ Հաջամենի Հուսեյնին եկավ Հիտլերի մոտ եւ ասեց. «Եթե նրանց արտաքսես, նրանք բոլորը կգան այստեղ»։ Բա Հիտլերը։ Հիտլերը ինչ ասեց։ Բա հիմա ինչ անեմ իրենց հետ, նա հարցրեց։ Նա պատասխանեց. «Այրի նրանց»։ Ու Հիտլերը համաձայնվեց։ Դե ինչ որտեղ հոգևոր առաջնորդ էր խնդրում։ Բա հիմա ասես ո՞նց, ինչ ա մտածում մեր հատուկ թղթակիցը Գերմանիայից։ Արուսիկ ինչ են ասում գերմանացիները։ Տղաներ մանտրաժ վիճակ, աստեղ Անգելա Մերկելը հերքել է այդ պնդումը, նա ասաց, մեջբերում եմ։ Չէ, չէ, մեր միտքն է եղել, պաղեստինցի հոգևորականի առաջարկը դեռ չի խաղացել, մեր միտքն է եղել։ Օկեյ, լավ, իսկ բոլորը համոզվեցին։ Չէ, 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 բոլորը Նետանյահուի հետ են համաձայն։ Այստեղ Իսրայելի առաջնորդի հետ չհամաձայնվելը հակասեմիտություն է համարվում։ Շնորհակալություն, Արուսիկ, բարեբախտաբար մեր ԱԳՆ արխիվում պահվում է Հիտլեր պաղեստինցի այդ էքսկլյուզիվ աննախադեպ հանդիպման տեսաերիզը։ Ու քեզ են տվել է տեսաերիզը։ Դե տալը որն է, վիզա ենք դրել էլի տղեկով։ Guten Tag, mein Führer. Ողջույն իմ Führer. Hey, բարև իմ Պաղեստինյան բարեկամ, ինչպես ես, ինչով օգնեմ։ Դե ուզում եի հարցնել ինչ է կանելու Եվրոպայի հրեաներին։ Հրեաներին դե մտածում եմ ուղարկել Լաս Վեգաս կամ Նյու Ջերսի թող հանգստանան։ Չէ, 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 տենց հետո կգան մեզ մոտ, Պաղեստին, Երուսաղեմ, սպանի նրանց։ Ինչ? Հո դու գիշ չես, ես մաքսիմում մտածում եի մաքսորել, ոչ թե սպանել։ Խնդրում եմ, խնդրում եմ, խնդրում եմ, շատ եմ խնդրում։ Օկեյ, գիտես քեզ չեմ կարող ասեմ, չէ, դու խեն ծերուկ, հարց չկա, բայց միչև գնալդ մի փոքր անակնկալ։ Ինչ, ես Գերմանիայի լավ ընկերն եմ։ Օպա, ծաղիկ, ոնց վաղեցար։ Այ, մերսի, շատ հումորով մարդ եք։ Գժվում եմ սրա համար։ Տեսնում եք, Ադիկը բոլորովին անմեղ էր, պոլնստյու, նիվինովնիկ։ Լսի, բա Լեհաստանի վրա ինչի արձակվեց։ Էդ էլ չեխերն են յազվա եղել։ Իսկ հիմա լուրեր կարտոֆիլի աննախադեպ կնեք։ Ուի։ Ա, օկեյ։ Ուի, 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 դակոր։ Օրևուար։ Օբամաներ էլի։ Չէ, Եվրամիություններ սպանեցին։ Ինչ, էլի գարուն ա սկսվել իրանց մոտ, էլի ուզում են ինտեգրվել։ Հա, ինչ անում ենք մեկ ավերջում պարզվում է, որ ուզում են ասոցիացիան ինչ-որ մի բան ստորագրել մեր հետ։ Սիրում են մեզ։ Միջակայություն, բնապահպանություն, ընկերությունների մասին օրենսդրություն, արդյունաբերական եւ ձեռնարկատիրական քաղաքականություն։ Հայաստանի եւ Եվրամիության միջև նոր համաձայնագրում կպահպանվեն առևտրատնտեսական գործակցության 28 ոլորտները, որոնք ժամանակին եղել էին ասոցիացիան համաձայնագրում։ Նոր փաստաթղթի շուրջ բանակցություններ սկսելու մանդատը հաստատվեց անցած շաբաթ Լյուքսեմբուրգում։ Լավ, միլացե կստորագրենք, բայց մենակ քաղաքական մասով կամ մենակ տնտեսական մասով, չէ՞։ Այ մարդ, ինչքան ոլորտ կա, բերեք շքամ կա, բերեք ստորագրենք միանգամից։ Բայց ԵՏՄ-ն։ ԵՏՄ-ն դեմ չէր, Եվրոպաներ իրան թանգացրում, բայց հիմա ոնց որ դարձի է եկել, դենց որ բերեք։ Լինելու է մի շրջանակային իրավական փաստաթուղթ Հայաստանի եւ Եվրոպական Միության միջև, որտեղ կլինեն եւ քաղաքական եւ իրավական
եւ տնտեսական եւ ոլորտային բազմաթիվ համագործակցության ուղղություններ։ Հա, դե բայց չի դզում էլի ոնց որ արդեն ԵՏՄ-ի մաս ենք ու չնեղացնենք էլի մյուս ԵՏՄ-ցիներին։ Այ այդ ճիշտ ես ասում։ Այն մյուս ԵՏՄ-ենք կարողա նեղվեն, որ տենց բան ստորագրեն Եվրոպայի հետ, հա։ Ժառանգություն խմբակցության անդամ Թևան Պողոսյանի պնդմամբ Եվրասիական տնտեսական միության ու Եվրամիության միջև հաջող դրվող կամկամի հարցը արդիական չէ։ Նախադեպը կա։ ԵԱՏՄ-ը ավելի հին անդամ Ղազախստանը նաև Եվրամիության հետ ունի տնտեսական պայմանագիր։ Այդ քաղաքլաններին չես տենում, մենք ստեղ վիզ ենք դնում Եվրոպային հերո-հերո ենք պահում ԵՏՄ-ի խաթր, իրանք վաղուց պայմանագիր ունեն։ Շատ շուստր է դուրս եկան այդ Ղազախները։ Դե վերջ, ուրեմն մենք էլ բռնում ենք ու բան ենք։ Ինչ։ Կմտածենք ինչ։ Եվրոպայի նախագահի հետ կարանք Սիլիբիլյան ենք։ Օ՜, Արուսի, կլիմատես Եվրոպայի նախագահին կարողանում ես խոսացնես։ Տղաներ, բայց ես այդքան էլ համոզված չեմ, որ ինքը տղամարդ է, ճիշտն ասած։ Համար դե ի՞նչ կապ ունի այդ Եվրոպայա, նենց հարա ի՞նչ ոլորտ կա, մի բան ստորագրի այդ ոլորտի հետ կապված։ Լավ, օք, մի հատ կգայ, կսա։ Yes, yes, of course. Սա կստորագրեի։ Արմենի ասոցիացիան ես ով կողս է։ Այլոյ կարմենի վերի մաչ։ Սա։ Խաշ, ասոցիացիան խաշ, կես կսա։ Այմար դե ստորագրել է Եվրոպատուխում։ Okay, yes. That's it. Just this one, yes. Okay. Okay, very good. Merci. And this one. Ես էլ սենց 10-ով 0 հոգուտ Հայաստանի ընդեմ Ղազախստանի մնացեք մեզ հետ դե վերջ շատ լա Իվարքյան ջոթի էլի Ալո հայ yes Ո՞վա Դալայ լաման ասոցիացիա ինչ որ չորքում Yes okay Գամարջոբա կարգատ կարգատ Ո՞վա Չինաստանից ասոցեբուլի խո Բակրաղի Ցրալշի Իմերուլի Այսքան էր այսօրվա Arm Comedy-ն։ Հա, վիդեոբոցը։ Վիդեոբոցը։ And send with backs. Enjoy it today. Չի՞ չես հաշվում է Հիտլերի նորության հետ։ Չէ, ինձ միշտ թվում է ինքս է շատ բացասական կերպար է, բայց հիմա պարզվում է ուղղակի հանգամանքների զոհ էր։ Չէ, գողը պատերազմներ չեր ուզում։ Հաստատ ճապոնացներն են կողքից համոզել ուղղակի։ And he keeps them on a side. Ուզում եք դիտել Arm Comedy-ի բոլոր թողարկումները անվճար, բաժանորդ։ Մի բայց ինձ թվում է միշտ էլ անվճար են դիտում, բայց հա։ Դե բան, ամեն դեպքում բաժանորդագրվեք, որ ոչ մի թողարկում բաց չթողնեք ու միշտ առաջինը տեսնեք։ Այստեղ սեղմեք ուղղակի ու բաժանորդագրվում եք։